Ես ինչ արեցիր։ Լավ բան չստացվեց։ Համաձայն։ Դա հիմա սրա պատասխանով ա տալու։ Ռուլին, ես էի, համար մեկ պատասխանատուն էլ ես եմ։ Դե գնանք վնասը հասկանանք վճարի։ Ես թիմ մեկ պատասխանատուն եմ, բայց ես շանսեցի, որ թիմ մեկ մեղավորը ես եմ։ Ո՞նց թե։ Ատենց, նախ առաջին, ավտոդն չես ստե կայնեցրել, և երկրորդ, ես որ Ռուլին են ձաչի նշանակում, որ ես եմ վարում։ Ռուլին լինել է և վարել է, լրիվ տարբեր բաներ է։ Չհասկացա, բայց հարցը ո՞նց է լինելու։ Քանի որ թիմ մեկ պատասխանատուն ես եմ, ես իմ հասանելիքը կանեմ։ Ես էլ էփերա կարա քաշեք։ Ես հարիվ եմ, ես ընտրում եմ Նիկոլին։